մեր գից ես գալիս, գիտեմ, Այո, այո, Իրկուտսկում եմ եղել, գաստրոլի, «Ну-ка все вместе», շատ հետաքրքիր համերգ էր, շատ մեծ շոու եւ պրոգրամմա էր մեր մոտ։ Изначально Ой, не могу, не могу, не могу. Դաշնամուր։ Դաշնակահար, еще раз։ Իմ ձայնը միշտ, как бы, ոնց ասեմ, выделялся։ Առանձնանում էր բոլոր։ Այո, այո։ Ամեն մի խորհուրդը իմ համար շատ մեծ նշանակություն ունի։ 2 ամիս մենք ապրում էինք Մինսկում, 16 ուղիղ եթեր։ Տենց համակարգի ռեժիսորների հետ ես չէի աշխատել դեռ։ Գրված սցենարային ինչ-որ մի բան կա։ Ամեն քիչ բան եք տեսել, շատ քիչ։ Շատ բաներ իրանք կտրել էին։ Կտրում են, մոնտաժում են։ Մոնտաժում շատ բան էին կտրել, դուք չեք պատկերացնում։ Ես երաժշտական դպրոցում էի, բայց ես 7 տարեկանում արդեն սկսեցի պրոֆեսիոնալ վոկալով զբաղվել։ Եվ քանի տարեկան էի, 14 տարեկանում ես ընդունվեցի Լարիսա Դոլինայի ակադեմիա։ Ռուսաստանից հայ աղջիկ էր, որը եկել էր Բելառուս, как бы։ Ես շատ մեծ ուժեղ настрой ունեի ու ես մտածում էի, եթե ես չհաղթեմ, ոչինչ, մի քիչ կլացեմ, կհանգստանամ եւ կմոռանամ, բայց ես ուզում եմ տենց именно как танк գնամ «Ну-ка все вместе» եւ մտածեմ, որ ես մենակ հաղթանակի համար եմ գնում այնտեղ։